Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ, այսօր ևս եկեք այս սերդողությունը սկսենք դերունական աղոթքով, որպես աստվածային իմաստությամբ և աստվածային առաջնորդությամբ ըլլան, ինչ որ կլսենք, ինչպիսի բացատրություններ որ կդրվին, այդ բոլորը իրապես ծառայե և մենք ծառայեցնենք մեր հոգևոր սնունդի համար։ Հետևաբար եկեք բոլորս միասին, ինչպես Քրիստոս սորվեցուց ասելով, երբ կաղոթեք, այսպես աղոթեցեք։ Հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղիցի անունքո, եկես է արկայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանաբազոր դու մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց բարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ վրգյազ մեզի չարեն, զիքոյի արկայություն և զորություն և պարկ հավիդյանս հավիդենից ամեն, իմաստություն հոր Հիսուս, դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել և խոսել և կործել առաջիկո համենայն ժամ, իչար խորրթոց իպանից և իկործոց պրգյազ մեզ, և ողորմյա քո արարածոց և մեզ պազմամեղացս, ամեն։ Մեր աղոթքը շարունակենք 78-րդ Սաղմոսով, որ հետաքրքրական վերնագիր է դրված, որի մեջ կսե Աստված ինչպես առաջնորդեց իր ժողովուրդը։ Լսեցեք ինչ որ կուսուցանեմ, ով իմ ժողովուրդս, ականջ դրեք ըստելիքներուս։ Մենք մեր զավակներեն պիտի չվահենք, այլ քալիք սերունդներում պիտի պատմենք Տիրոջ հզոր գործերը, օրհներկության արժանի, անոր կատարած սքանչելի գործերը, անիկա իր պատվիրանները տվավ Հակոբի սերունդներուն, իր օրենքը տվավ Իսրայելի ժողովուրդին, և մեր հայրերուն հրահանգեց, իրենց զավակներուն սորվեցնել զանոնք, որպեսզի քալիք սերունդը ևս, որ թեր աշխարհ պիտի գա, գիտնա և ինք իր գարկին պատմե հաջորդ սերունդին, որպեսզի նոր սերունդները իրենց հույսը Աստուծո վրա տնեն, չմոռնան ինչ որ անիկա արավ, այլ անոր պատվերները գործադրեն, անհնազանդ և ապստամբ չլան իրենց նախահայրերուն նման, այն սերունդին, որ Աստուծո չվստահեցավ և Աստուծո հավատարիմ չեղավ, դերը լսեց ու զայրացավ, գրագի պես փոցավարեցավ իր ժողովուրդին թեմ և փառությամբ փորփոքեցավ անոնց վրա։ Սիրելիներ, քիչ մենով պիտի անդրադառնանք այս հատվածին, բայց Պողոս առաքյալի բառերով քանի ժամանակը դակավի մեր ցերկն է, Աստծո ողորմությունը խնդրենք, աղոթենք, որպեսզի Աստված ինքը ողորմի, այլևս տեսեք Սամոս 2-ն ինչ կսե, Աստծո փառքությունը փորփոքեցավ իր ժողովրդին վրա, Աստուծո զայրույթը գրագի փոցի պես, քանի դակավին այդ ժամանակը չէ ասած, հիմա լավագույն առիթն է, զղջումի և ապաշխարության, գիտակցության, թարցի, անդրադարձի, վերաթարց առաստված, այլապես անգամը որ փորփոքի անոր փառությունը ոչ ոք կրնա զսպել, որքան Աստված ողորմած է գսենք, որքան Աստված սեր է գսենք, սիրող է, սիրող Աստված է գսենք, բայց նաև կփարգանա, ու մանավանդ կփարգանա այն բահում, երբ իրեն դրվելիք փառքը, երբ իրեն դրվելիք բադիվը, իրեն հատուկ պաշտամունքը գնձայենք մարդ արարածին, գնձայենք մեր նմանին, և կսկսենք մեր նմանը պաշտել, մեր նմանին գուրքը սարքել, մեր նմանին պաշտամունք ընձայել, ահա այն ադեն է, որ Աստծո փառությունը կփորփոքի և ոչ ոք կրնա գասեցնեն, ոչ ոք կրնա գեցնեն։ Հետևաբար եկեք աղոթք բարձրացնենք առ Աստված, իր ողորմությունը խնդրենք, որպեսզի ողորմի, որպեսզի իրապես իր հայրական սիրովը և հոգածությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին, և այս ժամանակները ճիշտ այդ ժամանակներն են, ապաշխարության առիթ, զղջումի, խոստովանության,
վերաթարնալու իրեն։ Ինչպես դիտես է Հովանես Մգրտիչ, գացինը ծարելուն արմատներուն է տրված, այն ծարը, որ բդուղ չի դար, պիտի գդրվի և գրագը ծկվի։ Հետևաբար եկեք, իրավես եկեք, ամբողջական սրտով, հոգիով, մտքով, մեր ամբողջ էյությամբը Աստծո ողորմությունը խնդրենք, հավատքով խնդրենք և պիտի դրվի մեզի, հավատքով դուրս առնենք, պիտի պանա մեզի ողորմության դուրը, հավատքով փնտրենք և պիտի գտնենք զինքը, աղոթենք։
ողորմությամբ եւ կրթությամբ նայելով երնավորայր ողորմությամբ եւ կրթությամբ նայել եւ ոչ թե փառությամբ որովհետեւ անգամ որ փառությանը դբահակա ոչ ոք կրնա քեզ գասեցնը գեցնել եւ այնքան ահավոր է այդ փառությանը դորը որ მე ոչ ոք կրնա ազատիլ բացի քո ողորմությամբ եւ կրթությամբ Այսօր գավրին այնպիսի պայմաններու դակ, այնպիսի ժամանակահատվածի մեջ, որ միայն գարիքը կա ապաշխարության, զղջումի խոստովանության և քեզի վերադառնալու։ Իմաստությունը դուր մեզի ջամփան ցույց տուր, որովհետև արդեն մոլորած ենք, արդեն քեզ մե հերացած, խավարի մեջ, խավարի ստրուգը դարձած, Թուն որ եկար մեզ ազատագրելու այդ խավարի ստրգութենեն, ապա մենք այսօր դարձյալ վերադարձած ենք այդ խավարի ստրգության։ Թուն որ եկար մեկ հատիկը գործվածը փնտրելու, գտնելու, փրկելու, հավասիկ այսօր հազարներով գործված վիճակի մեջ ենք։ Օգնե մեզի, օգնե որպեսզի կարողանանք նաև վերադառնալ քեզի։ Օգնե որպեսզի նաև գտնենք այն ճամփան, որ դեպի քեզ կտանի։ Քո ողորմությամբ եւ կրթությամբ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին։ Քավե մեր մեղքերը, մեր անօրենությունները եւ մեզ արժանի դարձուր երկնքի արքայությանից։ Այս արիտով հիշե բոլոր անոնք, որոնք բժշկության, մխիթարության, ընտանեկան սերմիության գարիք ունին, Կայրական սիրովդ և հոգացությամբ նայիր, գավարակամը, որուն համար բժշկություն կխնդրվի, կողորմությամբ նայիր, բարակամը գա, որ իր ընտանեկան սերմիության համար, ամերաշխության համար աղոտ կխնդրե, թուն բահե բահբան է այդ ընտանիքը, բարակամը գա, որ երդասարտի համար իմաստություն կխնդրվի, որպեսզի սխալ ջամփեն վերադառնա, Այդ բոլորը քո առջևդ կտնենք, քեզ կներկայացնենք, որպեսզի քո այրական սիրովդ եւ հոգացությամբ նայես։ Իսկ այսօրվան սերտողության համար իմաստություն դուր, դու առաջնորդ մեզ, որպեսզի ինչ որ պիտի սորվենք, ինչ որ պիտի սորվեցնես, ինչ որ պիտի հիշեցնես, այդ բոլորը իրապես ծառայեցնեն մեր հոգևոր սնունդին, մեր հոգևոր պատրաստությանը։ Որպեսզի մեր գանթեղները, հոգի գանթեղները միշտ վար մնան, Երբ կաս կարենան կեզ թիմավորել և կեզի հետ միասին առակաստ մտնել վայելելու համար ու ներգայությունըտ և հավիտենական կյանքը։ Որուն համար կփարավորենք ամենասուրբ երորդություն, այր, որդի և ոգի սուրբ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Հարի երեկո սիրելեր, Ամեն բանի առաջ իրապես պարկ ու դանգասուցո, որ այսօր մեզ է այս օրը դրամատրեց։ Որտեղ շատեր այս օրը չունեցան այսօր։ Երեք արդեն իրենց համար վերջին օրն էր։ Եվ այսօր ննչած են։ Այսօր կքնանան։ Այլ խոսքով մեռած են այսօր։ Պարկ ու դանգասուցո, որ այսօր ևս մեզ մեր յուրաքանչյուրին առիթը տվավ, որ սերդողության ներգարլանք, թեգուզ հերագա, թեգուզ երբեք ֆիզիկապես ներգա չենք, բայց կարևոր Աստծո խոսքը լսել, Աստծո պատգամները լսել եւ այդ պատգամներուն համաձայն նաեւ այս ժամանակավոր, այս երկրավոր կյանքը ապրիլ այնպես մը, որովհետեւ պատրաստվին քալիքին եւ քալիքը այս անգամ իր արքայությունն է։ Իր փառքով քալն է ամբերու վրա բազմած
որ պիտի կա թադելու ողջերն ու ննջեցյալները եւ հատուցելու յուրաքանչյուրին ու իր գործերուն համաձայն։ Հետևաբար փառտան իրեն, որ այսօր եւս այս առիթը տվավ, որովհետեւ լսենք իր պատգամները։ Պատգամներ, որոնք տեսեք անցյալեն եկած այնպիսի պատգամներ են, որոնք եթե շատերուս համար գտնվի հեքիաթ, որոնք եթե շատերուս համար գտնվի որպես թե անցյալի պատմության մեջ արձանագրված խոսքեր, ընդհանրակը ապա այսօր եւս մեզ մեր յուրաքանչյուրին ըսելիք ունեն։ Նախքան դակամին հանդվածին անցնիլը, այսօր մեր ականջները լսեցին, շատերուս համար վերակամ եղավ, շատերուս համար հիշեցում, ուրիշներու համար նորություն մներգարձեք 78-րդ Սամոսը։ Երկարաբադում երկարաշունչ Սամոս մնե, որ ամբողջ պատմություն մնե, որ կպատմի խորքի մեջ։ Եվ անորամարալ հետևյալ նախատասությամբ կսկսի, լսեցեք ինչ որ պիտի պատմեմ ցեզի, ականջ տրեք ինչ որ պիտի սորվեցնեմ ցեզի։ Ուրեմն պատմություն մնե, որ պիտի պատմեմ մեզի սիրելներ։ Եվ առաջին իսկ առիթով այդ նույն պատմությունը պատմեց Իսրայելի ժողովրդին, հրեաներուն, այսպես կոչված Աստծո ժողովրդին, Աստծո սեփական ժողովուրդ, գանչված կոչված ժողովրդին, ջանցված ժողովրդին։ Եվ մեկ առ մեկ կտվե սկիզբեն սկսյալ մինչև իր ավարտը։ Եվ տեսեք առաջին առիթով տեսեք ինչն է որ կհիշեցնեն։ Ականջ տրեք, լսեցեք, լավ մտիգրեք, ինչ պիտի պատմեմ, ինչ պիտի սորվեցնեմ, որ Աստծո պատվիրանները, որ Աստված Հակոբի սերունդին պատվիրաններ տվավ, եւ այդ պատվիրանները միայն չտվավ այդ սերունդին։ Այդ պատվիրանները միայն չտվավ, որովհետեւ միայն այդ սերունդը լսե, գործադրե եւ ավարտին հասցնե։ Այն տվավ այդ պատվիրանները, որովհետեւ այդ սերունդը եւ դակավին քալիք սերունդները, ինչպես Սամոս 2-ը, որոնք դակավին աշխարհ չեն եկած, անոնք որոնք նույնիսկ պիտի կան, անոնք եւս լսեն, սորվին եւ սերունդե սերունդ փոխանցեն, սերունդե սերունդ փոխանցեն։ Եվ ինչն է իրենց փոխանցելիքը, բարձրապես չոր ու ցամաք պատվիրաններուն փոխանցումի մասին չէր խոսքը։ Այն ինչ որ կսե փոխանցեցեք, ինչ որ դիրոջ հզոր գործերը, օրդերգության արժանի, այդ գործերուն մասին պատմել սերունդե սերունդ, սերունդե սերունդ։ Եվ բամի եթե հարց տանք, որ հզոր գործերու մասին է խոսքը, ամբողջ Սամոս 5 իմիջիայլոց կպատմեն։ Եթե արիթ ունեցաք գարթալու 78-րդ Սամոսը, եւ այդ պատմությունը խորքի մեջ ուրիշ բան չէ, եթե ոչ նույնինքն Ելից գրքի մեջ արձանագրված պատմությունը, այսինքն Իսրայելի ժողովրդին ըստրգության վիճակը Եգիպտոսի մեջ, այդ ըստրգութենեն դուրս գալը, Գարնիր ծովը անցնիլը, 40 տարիներու անաբադային թափարումները, այդ անաբադային թափարումներու ընթացքի մանանայով գերագրվիլը, ժայրեք բխած չուրով սնվիլը, իրենց ծարավը հակեցնելը, եւ դակամին չսելու համար լորամարքիներով գշտանալը, ու դակամին չսելու համար 40 տարիներ իրենց հագուստները ոչ մաշեցան, ոչ ալ հինցան։ Այն ընդհանրակը հասան մինչև խոստացված երկիր, Քանանու երկիր, որովհետեւ ժառանգեն այդ երկիրը։ Միջ այդ սակայն այդ ամբողջ թափարումներու ընթացքին 40 տարիներու ընթացքին ինչ տեղի ունեցավ։ Շատ տպաներ տեղի ունեցան։ Առաջին իսկ առիթով Մովսես լեր բարձրացավ Սինայ լեր, որպես նաև այնտեղ են փերեր Աստծո պատվիրանները։ Ինչու՞, որպես այդ պատվիրաններում հիման վրա դաստիարակներ այդ ժողովուրդը։ Այդ պատվիրանները որպես Աստծո ներկայությունը ունենային իրենց ամիջական կյանքի մեջ։ Դակավին չսելու համար նախքան այդ անաբադային թափարումները իրենք Եգիպտոսի մեջ տեսան, ականատես եղան։ Իրենք Եգիպտոսի մեջ լսեցին այն բոլոր 10 հարվածներու մասին եւ 10 հարվածները իրենք եւս տեսան, որոնց մեջ ովևէ մեկ իրենց վրա չկատարվեցավ, բացի եգիպտացիներու վրա են, այդ 10 հարվածները, որոնց մեջ իրենք զերծ մնացին։ Եվ իրենց ցույց տրվեցավ, թե ինչպես Տերս իրենք ազատագրեց այդ Եգիպտոսի ստրկութենեն։ Իրենք ինչպես ցամաքի վրայով գարձեք անցնելով Գարնիր ծովը մտան դեպի անաբադ եւ 40 տարիներ թափարեցան անաբադի մեջ։ Բայց անաբադի մեջ ինչ կրին, տրտնչացին, տշկոհեցան, փամփասեցին, դակավին չսելու համար ոսկի եւ հորտը շիրեցին ու անոր երկրպագություն ըրին։ Եվ դակավին ինչեր ըրին, մորնալով Աստուծո այդ մեծ գործը։ Եվ այսօր բաղ հարց կուտանք։ Լավ, ինչ գործ ունի այսօրվան այս Սամոսը մեր այսօրվան կյանքին հետ, սիրելներ։ Անցյալին պատահած թեփք մնե։ Շատերուս համար այդ թեփքը հեքիաթ է։
Շատերուս համար այդ թեփքը շինձու է։ Շատերուն համար թեկուզ է թեփքը իրականություն է, բայց անցյալին արձանագրված իրականություն մնե։ Այսօր արդյոք ինչ ունի մեզի փոխանցելի։ Սիրելիներ, ինչպես որ Աստված անցյալին այդ մեծագործ հզոր գործը կատարեց Իսրայելի ժողովրդին համար, զիրենք դուրս բերելու Եգիպտոսի ստրբութենեն, Աստված նույն գործը կատարեց այս անգամ մեծ մարդկությունը, ամբողջ մարդկությունը դուրս բերելու ոչ թե Եգիպտոսի ստրբութենեն, այլ մեղքի ստրբութենեն, մեղքի ստրբութենեն, չարի ստրբութենեն։ Եվ ինչպես տեղի ունեցավ, ինչպես անցյալին Ելից գրքի մեջ կպատմվի, այն գիշերը, որ դուրս պիտի չվեին, դուրս պիտի գային Եգիպտոսեն, ինչ պետք է լինեին։ Մինչև 1 տարեկան եղող քարդուկը զինեին, զենեին, արյունը թափեին, եւ այդ արյունը կսեին թրանտիկներու վրա իբրև նշան, որովհետեւ հոգեհարը ռեշտակ երբ որ անցներ, տեսներ այդ արյունը եւ այդ տան վրայով անցներ եւ չհարվածեր այդ տան անդրանիկը։ Եվ այդ քարդուկի միսը իրենք ճաշակեին, որովհետեւ պատրաստ վիճակի մեջ չվեին երթալու եւ մտնելու անաբադ դուրս գալու համար Եգիպտոսի ստրբութենեն։ Եվ անոր նման օրինակ Աստված անգամը ևս կատարեց։ Այս անգամ ճշմարիտ զատկական քարդուկը տալու մեզի Հիսուս Քրիստոսը, որուն արյունը սակայն տնելու, ոչ թե այդ սովորական քարդուկին արյունը, այլ Հիսուս Քրիստոսի արյունովը սրբվելու, մաքրվելու եւ իբրև նշան ունենալու մեր վրա, որպես նաեւ հոգեհարը ռեշտակը երբ որ անցներ, տեսներ այդ նշանը, այս անգամ ոչ սովորական քարդուկին, այլ Հիսուս Քրիստոս քարդուկին, ճշմարիտ արյան նշան տեսնելու։ Եվ մենք ինչ ունելու էինք, ինչպես անցյալին այդ զատիկը գերան ճաշակեցին եւ ամեն տարի պետք էր կատարեին, որպեսզի հիշեին, թե ինչպես Աստված իրենք ազատագրեց այդ Եգիպտոսի ստրբութենեն։ Եվ ոչ թե միայն իրենց համար, այլ քալիք սերունդներուն պատմեին, քալիք սերունդներուն պատմեցեք, սորվեցուցեք, խոսեցեք այդ մասին։ Այսօր մենք որքանով կխոսենք Քրիստոսի կատարած այդ մեծ հզոր գործի մասին։ Մեզի համար այսպես ասած երևույթը, որ զադիկ կգոչվի, որ հարության դոն կգոչվի, տարին մեկ անգամ կկատարենք եւ կավարտենք։ Արդյոք որքանով ամեն օր կխոսենք այդ մասին։ Որտեւ ամեն օր պետք է որ այդ զադիկը ապրենք մենք սիրելիներ, որտեւ ամեն օր մենք մեղքի ստրբության մեջ ենք, ամեն օր պետք է որ մենք ազատագրվենք այդ մեղքի ստրբութենեն։ Առավել եւս այսօր ինչ վիճակի մեջ ենք։ Այսօր ինչ վիճակի մեջ ենք։ Այսօր ետ կվերադառնանք այդ ստրբության վիճակին։ Այսօր մարդը կուզե իր նման մարդը ստրգացնել։ Ինչ են այսօրվան եղած երևույթները։ Պատվաստվի, չպատվաստվի, կորոնա գա, կորոնա չգա, ամբողջ խապկանքին ետինի ինչ կա երևույթը, մարդը ստրգացնել։ Ուրիշ բան չէ, թե որ չարին կորզն են այս բոլորը։ Եվ այսօր մենք ինչպես կդիտենք այս բոլորը։ Բնական երևույթ որպես հաջող չեն գալու զեր անդրադառնալ, շատեր ուրիշ երևույթներ ահութողի մատնված, բայց այս բոլորի մեջ որքանով մենք կտեսնենք Աստուծո ներկայությունը, այս բոլորի մեջ որքանով կտեսնենք, որ Աստուծո փառքության բաժակը գլեցվի, որտեղ մենք ինչ ըրացենք, այնպես ինչպես անցյալին Իսրայելը ըրավ, ինչ ըրավ, թշկոհեցավ, դրդնջաց եւ իրեն համար ինչ չինեց, ոսկի է հորդ չինեց, այսօր ինչ է մեր ըրացը, այսօր մենք ալ մեր կյանքի մեջ ոսկի է հորդեր կշինենք, որպես անոր երկրպագություն ունենք։ Այսօր հարստությունը մեզ համար դարձած է գրավաշություն, այսօր լավագույն ինքնաշարժը մեզ համար դարձած է գրավաշություն, այսօր ունեցած վիլլաները հարստություն թիզվածը դարձած է մեզ համար գրավաշություն, ինչ կուզենք որ կա մեր գլխում, ինչ կուզենք որ կա մեր գլխում։ Որքանով կանդրադառնանք, որ այս բոլորը ուրիշ բան չեն, եթե ոչ արիններ են ապաշխարության, որտեղ գացինը ծառերուն արմատներուն է թրված, գացինը ծառերուն արմատներուն է թրված, ժամանակներու լռունն ենք, այս բոլորի մասին Քրիստոսը սկիզբեն խոսեցավ, պետք չունի անգամ ևս խոսելու, ինչպես արիթոմ մեծահարուստը երբ որ կմահանա եւ կդանջվի, գաթիլը չուր կուզե զովացնելու համար իր շրթները, եւ երբ որ Աբրահամին կխնդրե որպես աղքատ Ղազարոսը երթա եւ թրջե իր շրթները այրված, կսե մեր եւ քերծեր միջև անդունդ կա, կարելի չէ, մեծահարուստը կսե լավ հայր Աբրահամ,
Ղրգե մեկը որպեսի եղբայրներուս պատմե խոսի, որպեսի չլատի անուն կան իմ դեղս կան։ Աբրահամը ինչ կսե։ Անուն կիրքերը ունին, թող արդան։ Նոր բամը պիտի չի դրվի մեզի սիրեներ։ Այդ բոլորի մասին ասվեցավ, այդ բոլորի մասին արձանագրվեցավ։ Քրիստոս այդ բոլորը սկսվել է, նորությունը չէ մենք ինչ որ այսօր մենք կտեսնենք։ Մեզի համար միգուցե նորությունը լա։ Համաճարակ անցյալին եղած էին համաճարակ ճիշտ է, պատերազմներ անցյալին եղած էին պատերազմներ ճիշտ է, բայց ընթացքը լավ դիրեցեք որտեւի որ ուղղությամբ կդանի մեզ։ Այսօր ինչն է բարձ սովորական համաճարակի մասին չէ խոսքը։ Այսօր բարձ պատերազմի մասին չէ խոսքը։ Այն մարդկությունն է, որ անգում գաբրի, մարդկության փարուականությունն է, որ ինգած է այլևս։ Եվ պատահական է արդյոք, որ Քրիստոս հետևյալ երկու օրինակներ օգտագործեց Նոյի օրերը եւ Սոդոմ Գոմորի օրերը։ Այսօր ինչ օրեր գաբրինք մենք։ Նոյի օրերու եւ Սոդոմ Գոմորի օրերու նման օրերու մեջ ենք։ Ինչ կսպասվի։ Չհեղեղ Նոյի օրերու նման։ Ինչ կսպասվի։ Գայծակ ծծումբ, կրակ, ինչպես որ Սոդոմ Գոմորը այրեցավ։ Եվ հիմա մեզ ինչ կսպասվի, Աստծո փառությունը։ Ուզենք կամ չուզենք։ Բայց մեր հույսը ինչի վրա դրած ենք։ Մեր հույսը դրած ենք մեր գիտության, մեր հույսը դրած ենք համագարկիչի, մեր հույսը դրած ենք մեր վկայականներում, մեր հույսը դրած ենք մեր հարստության, մեր ինչկերուն, մեր փիլիսոփայության, բայց տեսեք Աստվածաշունչը ինչ կսե։ Սերունդ է սերունդ թող փոխանցվի, որպեսզի քալիք սերունդները իրենց հույսը Աստծո վրա տնեն։ Մենք մեր հույսը ինչի վրա դրած ենք։ Այսօր որ գաբրինք մենք, այս համաճարակի մեջ ինչի վրա դրած ենք մեր հույսը։ Պատվաստի վրա դրած ենք, վակցինի վրա դրած ենք, առնենք, որ մենք առնենք, բոլոր առնենք, քիչ մեդու հույսը առնենք։ Ինչի վրա դրած ենք մեր հույսը։ Քաչ ըլլանք մեր պատասխաններում մեջ, քաչ ըլլանք։ Այսօր ինչ որ դրանցնի, հլուհուն ազատ կարնենք այդ բոլորը։ Լուրերը այսօր ինչ որ դան, հալած յուղի մեզ կգլենք, ինչու հանգարն ասված, երբ որ ճշմարտությունն է որ կփոխանցե, կսկսենք հարցականի դա կարնել այդ բոլորը։ Ճիշտ է ասվածը, սխալ է ասվածը, ով է սողը, ով է քրողը։ Բայց անտի սուդը մոլար վարդապետություններ երբ որ կքարոզվին, մեզ մոլորեցնելու համար, ինչու հարց չենք տար, ինչու չենք գսեր ուր է եկած է ասկաքսինը, ինչու չենք գսեր ինչ է անոր փաղատությունը, հլուն ազատ կհետևին ոչխարներու նման, ով է այսօր ոչխարը, Քրիստոնյա հավատացյալն է, որ պատրաստ է նահատակվելու, կամ մարդ արարած կոչվածն է, որ ոչխարի նման կհետևի այդ բոլոր ասվածներուն, Բորդքում գաբրինք, այո, բորդքում են այս բոլորը, բորդքումի այսպես ասած արիք դրված վիճակներ են, որում մեջ են կանցնի այսօր մարդկությունը, որովհետև ուրիշ ելք չունենք մենք, բացի վերադառնալու Աստծո։ Եթե չենք վերադառնալ, մեզի ուրիշ բան չսպասվիր։ Եթե ոչ Աստծո փառությունը, Աստծո դատաստանը։ Մեզ չօգներ, ոչ ան մեզ գազադակրե, ոչ վակցինը, ոչ ան վակցիններու դեսանտները սիրելներ։ Մենք այսօր վակցինն առնենք, առնենք կամ չառնենք, ենթակա ենք Աստծո դատաստանին։ Իմը դի ունենանք այս բոլորը։ Իմը դի ունենանք այս բոլորը։ Եվ ահավասիկ ամբողջ Աստվածաշունչ մատյանը ուրիշ բան չերներ, եթե ոչ ըսկաստության հրավիրելու մարդ արարածը, որտեղ թմբիրի մեջն է մարդը, քնացած վիճակի մեջն է մարդը, միայն գերուկումի մասին կմտածե մարդ արարածը, միայն իր սերային, այսպես ասած գիրքերը գոհացնելու մասին կմտածե մարդ արարածը, ուրիշ բանի մասին չմտածե մարդ արարածը։ Համեմատենք մեր կյանքերը անասուններուն հետ, տեսեք ինչ է վիճակները, անոնք ավելի գիրտ են, քան մարդ արարած կոչվածը, ավելի գիրտ են, թասյարակած են, քան մենք։ Դիտեցեք, այսօր անոնք, որոնք շուն կբահեն դուներու մեջ, երբ որ շունին կսեն նստի, կնստի, ոտքի էլի, կգանտնի։ Այսօր մենք ինչ վիճակի մեջ ենք։ Այսօր մարդը կփորձի իր նման մարդը ստրկացնել, սնանկացնել, անօթության մատնել, ինչու, որպեսզի ավարտին իրեն ենթակա դարձնել։ Եվ այսօր հլուն ազատ կհետևինք ամենը սպասնելուն։
Մեկդի ցկելով Աստծո խոսքը։ Մեկդի ցկելով այն բատվերը սերունդ խոսեցեք, սերունդ պատմեցեք, սերունդ սորվեցուցեք։ Ինչ Աստծո կատարած հզոր գործերու մասին, օրդներգության արժանի, Քրիստոսի հարությունը, Քրիստոսի խաչելությունը, որ մեր մեղքերուն համար անցն արավ, խաչվեցավ, իր արյունովը մեզ սրբելու մեր անօրենութենեն, թաղվեցավ, որպեսզի իր հետ թաղե նաև մեր մեղքը, մեր անօրենությունը եւ հարություն արավ, որպեսզի իր հետ նաև մեզի նոր կյանքը բարգեւե։ Բայց այսօր մեր հետապնդումը, մեր ամբողջ նպատակը ուր է, ինչ է այս երկրավոր կյանքը, այս ժամանակավոր կյանքը, առանց մտածելու կալիքին, ուր է կալիք, ինչ է կալիք, ինչ է ավիտենական կյանք, հեքիաթներ են այդ բոլորը։ Բայց պիտի քան ժամանակները արդեն իսկ են, եւ այս փարերով արտահայտվեցավ Քրիստոս, այս փարերով արտահայտվեցան առաքյալներ իրենք, պիտի կան ժամանակներ եւ արդեն իսկ են այդ ժամանակները, որ մեջ կապրենք սիրեներ։ Հետևաբար այս սերդողությունները արիթ լան մեզ մեր յուրաքանչյուրին, ինչպես միշտ այսօր եւս ոչ թե պարզապես գիտությունը, տեղեկությունը անփարելու համար, որ այս ինչ կիրքար, ինչ կիրքի, ինչ կսե, ինչու կսե, որու կսե, ինչպես կսե, այլ իրավես լան արիթ, որ այս սերդողությունները մեզի դան հոգևոր սնունդը, պատրաստեն մեզ քալիք պատերազմին, որ արդեն իսկ է, պատերազմի մեջն ենք, որ համար է, որ գոչ ուղևոս արաքյալ, ծեր վրա արեք Աստծո սպառազինությունը, սուրը, սաղավարտը, վահանը, կոդին, գոշիկը, պատերազմի մեջ ենք մենք, եւ պատերազմ աներևույթ թշնամիին թեմ, որ օգտագործելով երևույթները մեզ խաբելու, մեզ մոլորեցնելու, մեզ շփոթեցնելու, մեզ շվարեցնելու։ Եվ ադորամարալ, ինչու շեշտը գտնե Աստվածաշունչ Մատյանը, որ մեր սերդողության առարգան է արագած գիրքը, որուն ամբողջ վերնակիրը մեկ բառով ներկայացված իմաստություն, խնդրեցեք իմաստությունը, որպեսզի այդ իմաստությամբ Աստծո գամքը ճանչնալու, Աստծո ծրագիրներուն ծանոթ դառնալու, Աստված ճանաչողությունը ունենալու, եւ կամ հագարակը հպարտության մեջ ըլլալու, ամփարդավան ըլլալու, իմ ջամփաներս ծուր ու մուռ ըլլալու, իմ նմանս խաբելու, իմ նմանս ստրգացնելու։ Եվ այսօրվան հատվածը կամ այսօրվան համարները 16-րդ գլուխ այդ բոլորը պիտի ներկայացնեն մեզի։ Թե ով է այն մարդը, երբ իմաստությամբ կառաջնորդվի, ինչ հետևանք կունենա, եւ ով է այն մարդը, երբ իմաստությունը գմերժե չուզերանոր հետևիլ, ինչ ավարտ ունենա։ Հետևաբար եկեք 16-րդ գլուխ, 16-րդ համարեն սկսյալ, իմաստություն ստանալը, ունենալը ոսկիեն ավեգ է եւ հանջարը արձատեն ավելի ընդիր։ Սիրելիներ, այսօր ով չի ցանկար ոսկի եւ արձատ ունենալ։ Եվ Աստվածաշունչ Մատյանի մեջ երբ որ ոսկի եւ արձատի մասին կխոսվի, մանավանդ անցյալի հասկացությամբ այն թանկարժեք մեդալներն էին, որոնցով կարելի էր այսպես ասած ցույց տալ, որ հարստություն մգա այնտեղ։ Այսօր միգուցե հարստությունը ուրիշ բանի մեջ կուզենք տեսնել։ Որքան ալ ոսկին իր արժեք ունի, արձածը իր արժեք ունի, բայց նաև այսօր այլ ուրիշ երևույթներ կան, որոնք իրապես անոնց ունենալը ցույց կտա, այսպես ասած, մեր հարստությունը։ Բայց եթե մենք բամումին իր շրջակիցի մեջ մնանք, ըսել գուզե ոսկին եւ արձածը, որ հարստություն կբնորոշեն, կխորհրդանշեն, կնշանակեն, բայց շատ ավելի արժեք կներկայացնե եւ իմաստություն ունենք եւ հանջար ունենք։ Ինչու? Հետևյալ դրամապանությամբ։ Սերներ եթե ես այսօր ունիմ այդ հարստությունը, ոսկի կամ արձածը, այդ ոսկին եւ այդ արձածը իմ փորս չեն գրշտացնել։ Այո, միգուցե այդ ոսկիով գրնամ փոխարինել ուդելիք առնելու փորս գրշտացնելու,
Այո, միգուցե այդ ոսկեով գրնամ այսպես զարդեղեն արդելու եւ շբարվելու արդակինս գեղեցկացնելու շատ ավեք այդ ոսկեով գրնամ ինչգիտեմ ինքնաշարժ առնելու դուն կնելու այս դնելու կամ այդ դնելու բայց իվ ավարտին ի վերջո այդ բոլորը իրենց ժամանակի ընթացքին իրենց ավարտը կգրնան ունենալ որ կնշանակի այդ ոսկեով եւ այդ արծաթով չեն գնալ ես ցերծկել աստուծո գամքը հասկանալու այդ հասկացողությունը ես չեմ գնալ ոսկեով եւ արծաթով աստված ճանաչողություն ունենալ այնադեն ինչն է օգտակարություն այդ ոսկին եւ այդ արծաթին այսօր քանի հարուստներ միլիոնադերեր դակամին չսենոն բիլիոնադերեր որոնք ամեն ինչ այստեղ թողած թաղված են այսօր նույնիսկ իրենց դեղն չեն գիտեր ուր գնան լալ եթե անշուշտ դաբանական մտրված է այնտեղ եթե անշուշտ թամփարան մնե որ շինված է այնտեղ այլապես ուր են այսօր այդ մարդիկը ինչ են ուր են այսօրվան այդ իրենց հարստությունը ուր մնաց աշխարհին մնաց աշխարհին եկած աշխարհին մնաց բայց երբ որ իմաստություն եւ հանճար ունին աստված ճանաչողությունն է որ ինձ կդրվի այդ իմաստությամբ եւ այդ հանճարով կնշանակի այդ իմաստությունը ինձ կուտա ինչը կարողությունը շնորհքը ինչպես ապրելու այս կյանքը որպեսզի ավարտին ես ալ պիտի փոսը մտնեմ ես ալ պիտի զիս թաղեն բայց ով պիտի չմնամ հարցը այն է այլ պիտի ունենամ արիթը հավիտենական կյանքը ժառանգելու համար այո միգուցե հեքիաթ տվի այս բացատրությունը շատերուն ինչպես Պողոս Արաքյալը պիտի ասե շատերուն համար հիմարություն է ուրիշների համար դգարություն է բայց մեզի համար գսե խաչյալ Քրիստոսի կարոզությունն է որ Աստուծո զորությունն է եւ Աստուծո իմաստությունն է շատերուն համար դգարություն է ուրիշների համար հիմարություն կրնա տվի հավիտենական կյանք Քրիստոս խաչելություն հարություն թաղում դգարություն, հիմարություն, այո, աշխարհիկ չափանիշով, աշխարհիկ արժեչափով, հիմարություն, դգարություն, ճիշտ է, բայց Աստծոքով իմաստություն և զորություն, անորամարալ գսե իմաստություն և հանճարը շատ ավելի աղեկ է, կան արծաթն ու ոսկին, որտեղ նկատի առած ոչ թե միայն այս երկրավոր ժամանակավոր կյանքը, այլ նկատի առած նաև քալիքը, հավիտենական կյանքը։ Ուղիներու մեջ ճամփան չարութենե հրաժարինն է, իր ճամփուն զգուշությունը նովը իր հոգին է, որ կվահե։ Հիմնական կյանքի ընթացքը, որտեղ ճամփա հիշենք, որ կնշանակե ճամփուն կյանքի ընթացք ապրելակերպ, մտածելակերպ, ամբողջ դրվածքը, թե ինչ ձևով մենք կապրենք Օրինակ, երբ որ գսի Աստված Իսրայելի ժողովրդին, «Թուն ինչ գործ ունիս Եգիպտոսի ճամփան երթալու»։ Ասել գուզե, որ թուն ինչու գաբրիս այնպես ինչպես որ գաբրեին եգիպտացիները իրենք։ Այսինքն իրենց կյանքի ձևը, կյանքի գերբը, ոճը ինչու գընթորինագես տուն։ Նույնպես ուղիղներուն համար եւ ուղիղ մարդը ով որ մարդն է, այն մարդը, որ իմաստությամբ կարաշնորհվի։ Այն մարդը, որ Աստված ճանաչողության մեջ է, Աստված գիտության մեջ է, Աստված կճանչնա։ Այդպիսին համար գսե իր մեծ ճամփան ինչն է, եթե ոչ չարիքեն, չարութենեն հրաժարինն է։ Եվ այդպիսին ինչ կնե, իր հոգին գազատե, իր հոգին գորուստեն գպրգե, որտե վերջո ինչն է, որ մեր հոգիները ինչ բանի պատճառով է, որ մեր հոգիները կգործվին, եթե ոչ մեղքի պատճառով։ Եվ մեղքը ինչ բանի ծնունդն է, եթե ոչ չարին հետևելու, չարություն մտածելու, չար խորհուրդներ ունենալու, որ դակամին ավելի բարձ Աստծո կամքին հակառակ ապրված կյանքի մեր հետևանքն է։ Եվ այդ բոլորը ինչ կնեն, մեր հոգիները կգործնցնեն։ Այո, միգուցե մենք վայելք մգրնանք ունենալ, ինչպես հաճախ շեշտը միայն այդ արտաքինի վրա դրված է, վայելք ունենալու։ Կարևորը մենք վայելենք կյանքը։ Կյանք ունենք, մեկ անգամ մի ապրի, վայելենք այս կյանքը։ Լավ, վայելենք այս կյանքը։ Ինչ բանի մեջ կկայանա վայելք կոչվածը։ Վայելենք։ Որն համար Քրիստոս կսե ինչ օգուտ ունի, երբ որ մարդ ամկայսամբոչ աշխարհը շահի, բայց իր անձը գործընծնե։ Ինչն է։ Մտածենք այդ մասին։
Եթե ժամանակով 10 դարվան, 20 դարվան, 50 դարվան համար վայելքի մասին է խոսքը, ապա հետո հավիտենապես դանչանքի մասին մտածենք այդ մասին։ Այդ ուրիշ հարց, երբ որ ուկանք եւ գմերժենք, չենք ուզել մտածել այդ երևույթի մասին, որ չկա ոչ հավիտենական կյանք, ոչ հավիտենական դանչանք, հոս եւ վերջ։ Վերջագետը մահվան փոստն է եւ գավառդի։ Այնադեն գթարնա եւ Աստվածաշունչը մեզի գսե, ով մարդ արարած ամենախելջն ես արարածներու մեջ, որ դու կյանքի ամբողջ ընթացքը 50 տարի, 80 տարի, 120 տարի արաբելակույն, ուրիշ բանով չավարտեցավ, եթե ոչ փոսի մեջ իջնելու եւ այնտեղ քեզ թաղելու եւ ամեն ինչ ավարտին հասցնելու։ Եթե այս է կյանք կոչվածը, ամենախելջերն ենք մենք ամբողջ արարածներու մեջ։ Գոդորածին արջել են հբարդություն, գործաման արջել են ամպարտավանության ոգին գերթա։ Այս համարը ուկացույց տալու սիրելներ, որ ամպարտավանության և հբարդության հետևանք ուրիշ բան չէ, եթե ոչ գործանում, մարդին զինքը գործանելու։ Այնպես ինչպես Եսայի մարգարեն մեզի կներկայացնե 14-րդ գլուխ, Եսայի մարգարեության 14-րդ գլուխ։ Ինչպես չար ինքը, որպես լուսավոր հրեշտակ, արուսյակը, արավոտուն ձակով արուսյակն է երթում, լուսավոր գեղեցիկը, որ սրտիդ մեջ հբարդացավ եւ ուզեցիր փարսիալին դեղը քրավել եւ գործանումը արակությամբ այնպիսի արակությամբ տեղի ունեցավ, որ երկրքեն երգիր ինգարվես է, գործանեցար, ինչի պատճառով, հբարդությանը պատճառով, եւ այդ հբարդության, այսպես ասած, հբարդության այդ ժարանքը, եթե կարելի է ասել, որու տվավ փոխացեց մարդ արարածին, գուզես ասվածներու վեսլալ, գիտեմ որ գուզես ասվածներու վեսլալ, ինչու չուզես ասվածներու վեսլալ, ինչու չլալ ասվածներու վես, ահավասի գերած կտուղը, եւ մարդու մեջ արտնցուց նաեւ ինչ այդ հբարդությունը, այդ ամփարտավանությունը, եւ այսօրվան իրավիճակը ինչն է։ Գիտենք այսօր մարդը այնպիսի գիտության է հասած, գիտության ոչ իմաստության, այնպիսի գիտության է հասած, որ կարծեք գմրցի իր արարիչի հետ, ինչ կսպասվի, գործանում, եւ տեսեք ինչ կսե, գործանումին արջև են, գործանումը ետևել մուկա, ուրեմն արջև են, հբարդությունն է որ գերթա, ամփարտավանության ինչ, ամփարտավանության նաև գործանում, հբարդություն եւ ամփարտավանություն, որոնք երթան, անոնց հետևանք ուրիշ բան չէ, թե ոչ գործանում։ Այսօր մարդ այնքան գիտությամբ զարգացած, որպես թե անջրպետ գդրած, մոլորակներ հաղթահարած, եւ այնպիսի գիտության գծկտի մարդը, որ այլևս հասած է բահասելով, որ մենք քո այլևս գարիկը չունենք քո գարիկըդ։ Միտք է ստեղծել, միտքն է որ կստեղծենք։ Մարմին է տալ, մարմին է որ կուտանք։ Անշուշտ առանց հոգի։ Եվ ինչ կսպասվի սիրելներ, ուրիշ բան չէ թե ոչ գործանում։ Մարդը իր իսկ գործանման ընթացքի մեջն է, որ գերթա առաջ։ Որքան կզարկանանք, այնքան մեր գործանումն է, որ կսպասվի մեզի։ Սխալ չհասկանանք, ուրեմն ըսենք կարելի չէ, պետք չէ, անհրաժեշտ չէ, զարկանալը, չէ զարկանանք, Աստծո շնորհքն է որ զարկանանք, սակայն այնպիսի ցեվով զարկանանք, որ այդ զարկացումը մեզի համար չտա հպարտությունը, այդ զարկացումը, այդ գիտությունը մեզի համար չլա ամփարտավանություն։ Գիտենք այսօր մարդուս վիճակի ինչն է։ Քիչ-մը դիտողներ ցեփ կծկենք, մենք մեզ աստվածներու դեր գտնենք։ Քանի մոգայականներ ցեփ կծկենք, մենք մեզ գիտության, այսպես ասած, բարձր մագարտակին հասած վիճակի կներկայացնենք։ Անոնց զգուշավորությունն է որ գուտա։ Ասած երբեք չէ հանգարակ գիտության, որտեղ իր կողմը դրված շնորհքն է։ Մարդու միտ կոչվածը, ուղիղ կոչված այս ամբողջ սարք, այս ամբողջ պատրաստվածը, բայց ցավալին այն է, երբ որ իր դվածը մեզի գոկտագործենք ու մանավանդ գշահագործենք այնպիսի երևույթներով, որոնք չարիք է որ դուրս կուտան,
որոնք մեր մեջ հբարտություն եւ անփարդավանությունն է, որ դուրս կուտան, ինչ կսպասվի մեզի, գործանում, երկրորդ հիշեցում մնե, որ դերը գազդարար է, որ ուրիշ բան չսպասվիր, եթե ոչ մարդ ինձի գործանելու, խոնարներուն հետ խոնարը լան, հբարտներուն հետ ավար պաժնել են աղեկ է, բայց այսօրման աշխարհի չապանիշը ուրիշ է, խոնարը լան կնշագե խեղճը լան, դգարը լան, անպետքը լան, ընկերության մեջ դեղ չունենալ, որտեղ խոնար է։ Բայց Աստվածաշունչը մեզ գսե խոնարներուն հետ խոնարը լալը ավելի աղեկ է, քան թե հբարտներուն հետ ավար կնշան ինչ որ ցեր ցկված, քան թե հբարտներուն հետ ավար բաժնելը։ Դե բաթ հբարտներուն եթե գործանում կսպասվի, կհիշեցնե, եթե գուզես գործանվիլ, հետևի իր անոնց ընթացքին։ Իսկ եթե երբեք չես ուզեր գործանվիլ, հերում մնա անոնց մե։ Խոնարներուն հետևիր։ Խոնարներ, որոնք իրենք գիտեին իրենց կյանքի տրվածքը, գիտեին իրենց կյանքի նպատակը, եւ իրենց համար այդ խոնարումը երբեք դգարություն չէր նշանակեր։ Այդ խոնարումը կնշանակե իրենք գիտեին, գիտակցություն ունեին, ճանաչում ունեին, ճանաչողություն ունեին իրենց արարչին։ Բայց այսօր ցավոք սրտի աշխարհի տրվածքը, աշխարհի չափանիշը տարբեր ձևով կներկայացնե։ Բայց նախընտրելի է, ավելի աղեկ է, մանավանդ քալիկը նկատի առած, խոնարներուն հետ խոնարը լալը, քան թե հբարտներուն հետ ավար բաժնելը։ Գործի մեջ խելացության վարվողը բարիք կգտնե, դիրոջ ապավինողը երանելի է, ինչպես որ այսօրվան Սամոսներն էին սիրելներ, Սամոսի մեջ կսե, այս բոլորը ինչու հիշեցուր, սորվեցուր, որբեսի անոնք իրենց հույսը, վստահությունը դիրոջ վրա տնեն, երանելի այն մարդը, որ դիրոջ կապավինի։ Եվ գործի մեջ այդ իմաստությունը, որ դարձեք նշ Աստված ճանաչողության իմաստության մասին է խոսքը։ Աստծո ներկայության մասին այդ իմաստությունը երբ որ գսվի, գործի մեջ այդ իմաստության բարվողը բարիք կգտնե։ Եվ դիրոջ ապավինողը երանելի է։ Իմաստուն սիրտ ունեցողը խոհեմ կսեպվի եւ շրջուկներուն քաղցրությունը գիտությունը գավեցնե։ Իմաստությամբ սիրտ լեցուն սիրտը շրջուկներուն վրա քաղցրություն է, որտեղ այնպես ինչպես Քրիստոս արիտոմը միտեսեր։ Փերանը ինչն է, եթե ոչ սրդին ավելցուկն է որ գուտա։ Փերան այդ շրտները լեզու գոչվածը, ուրիշ բան չէ, եթե ոչ այն կորձիկն է, որ ինչ որ միտքս կմտածե կխորհի, կծրակրե, որ նաև սիրտին հետ կապված, սիրտ միտք խորհուրդներ, մեկ այսպես խորհրդանիշ դարձած երևույթի ներկայությունն է, ուրեմն ինչ որ սիրտս միտքս կմտածե կխորհի, կծրակրե, ինչով գարդահայտվի ես, շրտներով գարդարդվի։ Ուրեմն երբ որ սիրտս իմաստությամբ լեցուն է, շրտներուս վրա ինչ կա, քաղցր խոսքեր կան, քաղցրություն կա, ոչ թե միայն ինձի համար, այնև լսողին համար, լսողին ականջայսանգամ ինչ կլսե, քաղցր խոսքեր կլսե։ Հետևաբար մտածենք այդ մասին, մեր միտքերը, մեր սրտերը, մեր խորհուրդները, մեր ծրագիրները, որքանով այսպես ասած լեցված են իմաստությամբ։ Եթե դակավին չեն լեցված, հավասիկ արիթ է խնդրելու Աստծուց դուր մեզ այդ իմաստությունը, որովհետեւ իստայնում խորհինք, խոսենք եւ գործենք։ Դուր մեզ այդ իմաստությունը, որովհետեւ մեր շրտներեն դուրս եկածը քաղցրություն դուրս կա եւ ոչ թե թարմություն, օրդնություն դուրս կա եւ ոչ թե անեծք, փարություն դուրս կա եւ ոչ թե չարություն։ Տեսեք, ամբողջ գախում ունի ինչ են, թե ինչով լեցված է այս սիրտս, այս միտքս։ Աստվածային իմաստությամբ կամ մարդկային գիտությամբ, չարին խորհուրդներով եւ կամ աստվածային ծրագիրներով։ Խոհեմությունը կյանքի աղբյուր է զայն ունեցողին համար, բայց խրատը անմիտներուն համար
հիմարություն է։ Խոհեմությունը, իմաստությունը կյանքի աղբյուր է զայն ունեցողին եւ իմացողին համար։ Ով որ գիտե արժեքը կյանքի աղբյուր է։ Խորքի մեջ խրադի մասին է խոսքը։ Խրադը որ նաեւ իմաստուն խոսք կնշանակե։ Այս անգամ սակայն անմիջին համար հիմարություն է դասված խոսքը։ Եվ որ այսօր իմաստուն խոսք մգսվի Աստվածաշունչեն կապված, մարդիկ ինչպես կարող են։ Հեքիաթ, առասպել, անցյալի նստված խոսք, հետամնաց խոսք, այսօրվան իրականության հետ անհամեմատ երևույթ որպես ժողովրդի պատմության հետ կապված թեփը որպես եւ իբրև հիմարություն կմերջեն բայց ան որ ունի գիտե արժեքը որ այդ խոսքերը նաեւ կյանքի աղբյուր են կյանք կա անոնց մեջ եւ այդ կյանքը ոչ թե միայն այս կյանքը այլ այս կյանքենը սկսյալ կպատրաստե մեզ որովհետեւ երթանք եւ ժառանգորդը դառնանք այդ մյուս կյանքին իմաստունի սիրտը իր բերնին իմաստություն գուտա ու իր շրջներում գիտությունը կավելցնե նույնի մեկ տարբերակն է իմաստունի սիրտը շրջներում իմաստություն գուտա եւ իր գիտությունը կավելցնե որ գիտությունը Աստված ճանաչողության գիտությունը զասված գիտությունը զասված ճանչնալ անոր գամ կհասկանալ գիտնալ այսօր որքան գդարավինք սիրելն է որպես մարտարարած որքան գդարավինք Եվ մանավանդ գուզենք գիտնալ ինչ Աստծո կամքը։ Եվ այնքան դժվարի վիճակներում մեջ եղած էինք, որ ալ չենք ուզեր գիտնալ հասկանալ ճանչնալ Աստծո կամքը, եւ սկսած ենք հիմա հետևի մեր կամքին, մենք ինչ կուզենք ունենալ այս աշխարհին։ Մենք ինչպես կուզենք ունենալ եւ զրակրել այս բոլորը։ Բայց երբ որ իր մեկը խնդրենք դուր մեզ իմաստությունը, եւ այդ իմաստությունը պիտի ավելցնե մեր մեջ Պիտի ավելցնե մեր մեջ Աստված գիտությունը։ Աստծո կամքը գիտնալ, Աստծո կամքը ճանչնալը։ Եվ այնադեն այնպիսի հեշտությամբ պիտի տանենք այս կյանքը, թեգուզ իր դժվարություններով եւ իր նեղություններով, որովհետեւ գիտենք ինչ կսպասվի մեզի համար։ Ինչպես պիտի ասե Պողոս Արաքյալ, մեր այս երկրավոր կյանքի ընթացքին գրած նեղությունները գրած դժվարությունները, հալածանքները, դժբախտությունները, իր այդ բոլոր հորի երևույթները, եթե համեմատենք քալի կյանքին հետ, ոչինչ են։ Որովհետև այնպիսի փառք մնե որ պատրաստված է, այնպիսի վայեք մնե որ պատրաստված է, որում ոչ մեկ աչք տեսած է, ոչ մեկ ականջ լսած է, ոչ մեկուն միտքեն իսկ չէ անցած։ Այսօր կփորձենք բամ այսպես մեր աչքերը կոծելով պատկերացնել ամենակեղեցիկ տեղը, ամենավայելուչ տեղը, ամենաչիլեմ հանդարտ խաղաղ տեղը եւ կպատկերացնենք, չնայած այսօր այլ չի մնաց կարծեք։ Ամեն տեղ խառնակ վիճակ, ամեն տեղ պատերազմ, համաճարակ, հիվանդակին վիճակ, համ հոդը փախած, զզվելի կյանքի վիճակը, որ գսենք հաճախ ուր երթանք, հիմա ուր երթանք։ Կփորձենք մենք մեզ մխիթարել ժամը հոս, ուրիշ ժամը հոս, շաբաթ մասիչներ արձակուրդի, մենք մեզի տալու ինչը մխիթարությունը, որ բանը մեր առօրյային դուրս գալու եւ փոխվելու քիչը։ Առանց սակայն մոռանալու, որ պիտի վերադառնանք նույն առօրյային, նույն մտահոգություններուն, նույն դժվարություններուն։ Բայց երբ որ իմաստություն ունի, Եվ որ Աստծո կամքը կհասկանամ, գիտեմ ճանչնամ։ Ինձի գուտա ուղղությունը, ինձի գուտա մխիթարությունը, ինձի գուտա հույսը հավատքը, զորությունը, շարունակելու այս ընթացքը։ Ինչպիսին աններություններ կան, ինչպես պիտի ասե Պողոս Արաքյալ։ Ով գրնա մեզ բաժնել Քրիստոսի սերեն։ Ուրեմն մեր կապը Քրիստոսի հետ սիրելներ Քիրքը չէ, մեր կապը Քրիստոսի հետ գրոն հասկացողությունը չէ, մեր կապը Քրիստոսի հետ սերն է, ով գրնա մեզ այդ սերեն բաժնել, ոչ ուրը, ոչ սուրը, ոչ համաճարակը, ովևէ մեկը գսեր Պողոս Արաքյալ, մահը ովևէ մեկը մեզ չի գրնար այդ սերեն բաժնել,
Եթե այդ սիրով կապված եմ, պատրաստ եմ նաև հանցն առնելու նահատակությունը, որտեղ գիտեմ, ինչպես Սամոս 2-ում պիտի ասե, որտեղ գիտեմ եւ հոգիս խաղաղությամբ կննչե, խաղաղությամբ հողինդակը կբարգի, որտեղ գիտեմ, որ ծառայիդ մարմինը փդություն պիտի չտեսնե, որտեղ դու հոմ պիտի չծկես այդ ծառայիդ մարմինը այնտեղ։ Եվ չծկեց, երրորդ օրը հարություն արավ Քրիստոս։ Եվ այդ իր հարության առաջին բդուղը տալով խոստացան նաև բոլոր անոնց դալու նույն այդ հարությունը հավիտենական կյանք ժամանակելու համար։ Որտեղ խորքի մեջ բոլորը հարություն պիտի առնեն, բոլորը ասելով անոնք որոնք ննչեցյալներն են, Քրիստոսի երկրորդ քալուստին, անոնք որոնք ննչեցյալներն են գսե Պողոս առաքյալ, նախ անոնք պիտի արթնան դերը թիմավորելու համար։ Ննչեցյալները բոլորն ալանխդիր հարություն պիտի առնեն, դերը թիմավորելու եւ դերը պիտի կա թադելու աշխարհը, ողջերն ու ննչեցյալները։ Այդ հասկացությամբ, այդ գիտակցությամբ նաև պատրաստ ենք սիրելիներ։ Այս օրերը ճիշտ այդ օրերն են, որ մենք պատրաստվենք։ Այս օրերը պատրաստության օրեր են սիրելիներ։ Չդարվենք այս ու այդ մոլորեցուցիչ ուղղություններեն։ Այս երևույթները մեզ կմոլորեցնեն եւ մեզ պիտի մոլորեցնեն։ Համաճարակն է, պատվաստումն է, պատերազմն է, սովն է, այս է գմայդ է, այդ բոլորը մեզ պիտի մոլորեցնեն եւ որուն համար Քրիստոսը նախ այդ բոլորը պիտի պատահին, ասեմ ցեզի սկիզբեն, բայց նաեւ այդ բոլորը ցեզ պիտի մոլորեցնեն, որն համար զգուշացուց Քրիստոս, զգուշ եղեք որ չմոլորիք, երևույթները կան պիտի ըլլան եւ պիտի մոլորեցնեն ցեզ, բայց ես ցեզի սկիզբեն գսեմ որ մի մոլորիք, որտեղ շատերը պիտի մոլորիք, շատերը պիտի շվարիք, շատերը պիտի շփոթիք։ Եվ հիմա ինչ ենք, ուր երթանք, որու երթանք, ինչ կսորվեցնե մեզ Աստվածաշունչը։ Երանի անոր որ դիրոջ կապավինի միայն, որտեղ ինքն է կյանքի աղբյուրը, ինքն է կյանքի դվիճը, ինքն է հավիտենական, ինքն է սկիզբն ու վերջը, ավարտը, ինքն է ամեն ինչը։ Մյուսները ովքեր են լավ դիտեցեք, մեզ նման մահկանացուներ են, մարդ արարած են, անոնք եւ որ իրենց գարկա իրենք կան պիտի հողի տակը թաղվին եւ առանց անդրդառնալու, որ անոնք ինչ ծրագիրներ ունին իր նմանը ստրգացնելու, որ ուրիշ բան չէ, թե ոչ խորքի մեջ չարին ծրագիրն է մարդս ստրգացնել, որ նավա Պողոս առաքյալը ասել մենք այլևս ստրուկ չենք, մենք այլևս ազատ ենք Հիսուս Քրիստոսով, ազատագրված ենք մեղքի ստրուկներեն եւ մենք այլևս հիմա իրեն կվատկանենք, մենք այս աշխարհին չենք պատկանիր, Քրիստոսը ստագորեն ասավ, դուք այլևս այս աշխարհին չեք պատկանիր, որտեղ ես ձեզ քնեցի իմ արյան քնով, եւ հիմա ցավոք սրտի մենք ետ կվերադառնանք պատկանելու համար աշխարհին, եւ աշխարհին պատկանիլ կնշանակե աշխարհայինի պես մտածել, աշխարհայինի պես ապրիլ, աշխարհայինի ապրելակերպը որտեղրել, աշխարհայինի մտածումները ծրագիրներ ունենան, բայց չէ որ մենք այլևս այս աշխարհին չենք պատկանիր, զգուշ եղեք, այս աշխարհին չենք պատկանիր չի նշանակել ճտնինք, հստակորեն Քրիստոսի բարերը հստակ են սիրելիներ, ես ձեզ զադեցի այս աշխարհեն, դուք այլևս այս աշխարհին չեք պատկանիր, աղոթքի մեջ դարձյալ գիշեցնե եւ գսե, ես իրենք զադեցի, զդեցի այս աշխարհեն, իրենք այլևս այս աշխարհին չեն պատկանիր, բայց չեմ ասել որ իրենք աշխարհեն վերցնես, այս իրենք չարեն բահես, մենք աշխարհի մեջ ըլլալով հանդերձ, Աստված մեզ բահեց այս աշխարհի մեջ, չարեն բահեց, բայց մեզ տակավին հոս բահեց ինչու, որպեսզի մենք, որպես իր զավակները, դառնալու համար աղ եւ լույս մեր շրջապատին, քիչ առաջ կսեինք, աշխարհը այսօր զզվելի է դարձած, աշխարհը այսօր համը հոտը գործընծուծած է, այո, ով է որ այս աշխարհին համը պիտի տա, ով է ճշմարիտ համը տվող այս աշխարհին, Քրիստոս,
Ուր է այսօր Քրիստոս։ Հավատացյալներու մեջ պետք է լա Քրիստոս։ Որքանով այսօր հավատացյալներ իրենք համ ուտան այս աշխարհին։ Եվ կամ ընդհանրակը վախի բերումով, սարսափի բերումով, իրենց բադյաններու մեջ քաշված լույս ով պիտի դա այսօր այս խավարի աշխարհի մեջ լույս։ Եթե ոչ լույսի որդիները, ովքեր են լույսի որդիները։ Անոնք, որոնք լույսով լուսավորվեցան։ Լույսով կով Քրիստոս ամենիկյան լուսավորեցակ։ Այդ մաղթանքը մենք գնենք, որքանով կհավատանք այդ մաղթանքին։ Տեսեք ինչեր ունի գնելիք, ինչեր ունի գնելիք, ինչպիսի գոչում է դրված մեզ մեր յուրաքանչյուրին, դառնալ համար աղ, դառնալ համար լույս։ Իսկ եթե հանգարց մեր կյանքի համը գործընծուցած ենք, խնդրենք համ դվողեն Քրիստոսեն, որպեսզի մեր կյանքերուն համը տա։ Եթե այսօր հանգարց այնպես մգսկանք, որ մենք խավարի մեջ ենք, խնդրենք լույսեն, որպեսզի մեր կյանքերը լուսավոր է։ Վայելուչ խոսքերը մեղրի խորիստի պես են, հոգիին քաղցր ոսկորներում բժշկություն կունան։ Վայելուչ խոսքը, այս բարակային գրիշա իմաստությամբ եղած խոսքը, մեղրի խորիստի պես է, մեղրի պես քաղցրություն ունի։ Վայելքը կուտա, և հոգիին ինչ կուտա, հոգիին քաղցրություն կուտա, ոսկորներում բժշկություն։ Գրիշանք այդ իմաստուն խոսքը, որ նաև Աստծո խոսքն է։ Քաղցրություն ունի Աստծո խոսքը, որուն համար Սամոս 2 գսե ճաշակեցեք եւ տեսեք զի քաղցր է, զի հավիտյան է ողորմություն նորա, ճաշակե այդ խոսքը, ըմբե այդ խոսքը, գեր այդ խոսքը։ Եվ պիտի վայելք ունենաս այդ խոսքին։ Եվ ոչ թե միայն քաղցրություն տալու, այլ նաև ոսկորներու համար բժշկություն։ Ինչպես որ այս մարմինը ինչպես ոտքի կգանտնի, ոսկորներով, եթե հանգարց ոսկորներս թույլ են, ոսկորներս ի վիճակի չեն բահելու այս մարմինը, ինչ տեղի կունենա, ոսկորները կբժշկեն։ Բայց տեսեք Աստծո խոսքը նաև բժշկություն կուտա, ինչպես ոսկորները մարմինը գանգում բահելու համար, նույնպես այդ ոսկորներու բժշկությունը հոգևոր իմաստով կնշանակի հոգևոր կյանքս գանգում բահելու համար, այն բոլոր երևույթներու դիմաց, որոնք կփորձեն նաև ինչն է, հոգիս խռովեցնել, հոգիս նեղել։ Եվ adoramaran իմաստությամբ եղած խոսքերը, Աստծո խոսքերը քաղցրություն են եւ ոսկորներու համար բժշկություն են։ Ջամփակա, որ մարդուն համար շիդակ ճիշտ կերելի, սակայն անոր վերջավորությունը մահվան ջամփան է։ Որ գշա հաջող մենք որպես մարդ արարած, խորքի մեջ չենք գիտեր այն ջամփան, որ մենք կընտրենք։ Մենք կգարձենք, որ այս ընտրյալ ջամփան, որ մենք ընտրած ենք, լավ ջամփա է, հաջող ջամփա է, մեր ծրագիրները կհաջողին, բայց երկուտես որ գսա դուրավարտը մահվան ջամփան կգտնալու։ Այսինքն երբ կբադայի, երբ որ մենք ուզենք առանց աստվածային առաջնորդությամբ, առանց աստվածային իմաստությամբ գծել, ընտրել, որոշել մեր ջամփան։ Եվ հիմա ամիջապես կպատասխանենք, բայց Աստված մեզի խելք տված է։ Աստված մեզի խելքը տված է։ Աստված մեզի գիտությունը տված է։ Բայց իմաստություն չէ տված, իմաստություն պետք է խնդրել։ Իմաստությունը պետք է խնդրել, որպես աստվածային իմաստությամբ, որ կնշանակե, հավասիկ քանի անգամ եղավ, որ կգրտնենք նույն բանը, աստվածային իմաստություն կնշանակե Աստծո գամքը հասկանալ, զասված ճանաչողություն ունենալ։ Որ գշա Աստծո այդ մտերմության մեջ լալ եւ Աստծո հարցնել։ Հիմա ես այդ ճամփան գծեցի, այդ ճամփան ընտրեցի, ցույց տուր ինձ, որովհետեւ ես որպես մարդ արարած չունիմ այդ ամբողջական դեսողությունը, որ քալիքի մեջ ինչ կրնապատահի։ Քալիքը ոչ թե միայն առօրյա կյանքին հետ կապված քալիքն է, որովհետև առօրյա կյանքին հետ կապված նաև կան երևույթներ որոշ չափով, որ ցախողություն կրնան ունենա, սակայն այդ ցախողությունը ինձի փամ մգրնա սորվեցնել։ Բայց չարության ջամփա ավարտը, որ կնշանակե ավարտը այս մահես հետո մյուս կյանքը հանգարց ինձի թեպի հոգևոր մահվան չդանի։ Հոգևոր մահվան չդանի։ Որտեղ կան այդպիսի երևույթներ։ Լավ գտնին, լավ աշխատանք է, լավ հարստություն կա մեջը, հաջողություն կա մեջը։ Բայց հանգարց եկուտես, որ մահ կա անոր մեջ։ Ոչ անպայման ֆիզիկական մահը։ Ինչու՞ չէ նաև ֆիզիկական մահը։ Բայց հոգևոր մահ կա անոր մեջ, որուն չենք անդրադառնալ, ոչ ալ կուզենք անդրադառնալ։
Այսօր այնպիսի ծրագիրներ կմշակենք, այս գործնելու, մյուս գործնելու, այս աշխատանքնելու, մյուս աշխատանքնելու։ Այս որքանով կմտածենք, որ ավարտը ինչ պիտի մեզի։ Եվ այդ որ գիշեցնե ճամփակա որ մարդուն շիդակ կերևի, ճիշտ կերևի, բայց անոր վերջավորությունը ավարտը մահվան ճամփան է։ Աշխատող անձը իրեն համար կաշխատի, որովհետև իր բերանը կպահանջի իր մեն։ Ինչու կաշխատենք այսօր, որտեղ բերանը կպահանջի։ Եվ երկու իմաստով աշխատանք, հոգևոր կյանքի աշխատանք, առօրյա կյանքի աշխատանք։ Որտեղ վերջը ինչ կպահանջենք մենք։ Կպահանջենք հոգևոր սնունդ, ուրեմն աշխատանք է որ պետք է կատարենք։ Ինչպես որ նաև կպահանջենք ուտել, մեր բերանը ինչ որ կպահանջի, adorամար աշխատանքի կնվիրվենք։ Աբրուստ ապահովելու, մեր կեցությունը ապահովելու, մեր փառոր կյանքը ունենալու, բայց նաև հոգևոր կյանքի իմաստով աշխատանք կենթադրել, որ մեր հոգևոր կյանքը որքանով գամքում մնալու։ 27-ին 30 համարները սիրելիներ կներկայացնի այն մարդը, որ անօրենությամբ լեցուն չարություն կմտածե, շրթունքներում վրա կարծես այրող գրակ կա, որով շրթները ուրիշ բան չեն ասեր, ինչ որ սրտին խորհուրդներն են, չարություններն, ինչպես քիչ առաջվան, իմաստությամբ լեցուն սիրտը, իմաստությամբ դուրս քաղցր խոսքեր դուրս կբերե։ Նույնպես չարությամբ լեցուն միտքը, չարություն դուրս պիտի բերե եւ շրթներում վրա գրակ այրող։ Անօրեն մարդը իր ընկերը կխաբե, Ուզանիգա քեզ ճամփաներ գնալի։ Աչքերը կկոծեն նենգություններ մտածելու համար, ու շրթունքները խածնելով չարություն կկատարե։ Այն մարդն է, որ իմաստությամբ չար առաջնորդվիր։ Եվ արիթոն մնալ ասած էինք, երկու տեսակի, կամ իմաստությամբ առաջնորդվելու, կամ ոչ իմաստությամբ առաջնորդվելու։ Կամ ասո ջամփուն համացայն, ասո կամքին համացայն ապրելու, եւ ըստ այն հետևանքները բդուղը ունենալու, եւ կամ մեր մարդկային գիտությամբ, կարողությամբ, հանջարովը, վկայականովը, հարստությամբ, ինչպես որ ուզեք, պատկերացուցեք, այդ ձևով եթե ապրելու ուրիշ բան չէ, թե ոչ ահավասիկ հստակորեն ցույց կտա մեզի։ Անօրեն մարդը, ծուր մարդն է, աչքերը քոց նենգություն կմտածե, շրթները գարձը բռնելով, բայց նաև չարություն կկատարե, իր ընկերոջը կխաբե եւ սխալ ջամփու, չար ջամփու մեջ կառաջնորդի։ 31-րդ համարը հետաքրքրական է, մազի ջերմագությունը փարած բսակ է, մանավանդ երբ անիկա արդարության ջամփու մեջ կգտնվի։ Մազի ջերմագությունը ընդհանրապես կան բարականներ, որոնք փոքր տարիքին արդեն իրենց մազերը կջերմագին։ Բայց ասվաշունչի մեջ երբ որ ջերմակ մազ գսել, նկատի ունի դարեց անձը, մարդը, երկար կյանք ապրած մարդը, որ բնականորեն իր այդ սև մազերը կամ ոչ ջերմակ մազերը ժամանակի ընթացքին կջերմագին։ Եվ այդ ջերմակ մազը նաև խորհրդանիշ կդառնա, մանավանդ երբ հստակորեն գսել, ջերմակ մազը, մազի ջերմակությունը փարած բսակ է, մանավանդ երբ անիկա արդարության ջամփու մեջ կգտնվի։ Այսինքն այդ մազերը ջերմագին, պիտի ջերմագին այսպես կամ այնպես։ Որ գնշա այդ կյանքը եթե ինձի դրված է, որ ապրիմ, այդ կյանքը պիտի ապրիմ։ Բայց նայած, որ այդ կյանքը ինչ ձևով կուզեմ ապրիլ ես։ Արդարության ջամփու մեջ ըլլամ, եթե այդպես ապրիմ, այդ երկարությունը ավարտին կդառնա ինձ համար փառքի վսակ։ Եվ անորոշ հաճախ կսպի, որ կյանքի տարիները չեն արժեքը, թե որքան ապրած եմ, այլ այդ կյանքի երկարության տարիները ինչպիսին ապրած եմ ես։ Ես կրնամ 10 տարի ապրիլ, բայց արդարությամբ ապրիլ։ Ես կրնամ 150 տարի ապրիլ, բայց ոչ արդարությամբ ապրիլ։ Անորոշ 10 տարին կամ 150 տարին գախում ունի ոչ թե երկարությամբ, այլ գախում ունի ինչպիսի կյանք ապրած ըլլալովս, արդարության կյանք կամ անօրենության կյանքով։ 33-րդ համարը գսե, երկայնամիտ մարդը հզոր մարդեն արեգ է և իր հոգին զսպողը քաղաք կրավողեն ավելի աղեկ։ Երկայնամիտ մարդը գրշա համբերող մարդն է, երկայնամտությունը կհամբեր է։ Ավելի աղեկ է քան թե ուժեղ մարդը, որտեղ ուժեղ մարդը սիրելիներ այսօր ուժ ունի, վաղը կգործնցնի այդ ուժը։
Ուժեղ մարդը այսօր ուժեղ է, քանի տարիներով գծերանա այդ ուժը գսպարի, այդ ուժեն գողոքնի այլևս, այդ մգանները այլևս ի վիճակի չեն այդ ուժը ցուցադրելու։ Բայց երկայնամիտ մարդը համբերությամբ, ինչպես Սամոսներում մեջ գրված է գսե, համբերությամբ սպասեցի Տիրոջ եւ անիկա ինձ եկավ ուժությամբ։ Այսօր ուժ ունիմ, բայց համբերություն չունիմ, բա այդ ուժը կսպարի։ Միջև երբ որ համբերություն ունիմ եւ միջև վերջ այդ համբերություն ունիմ եւ անորամա Քրիստոս երբ որ գխոսի աշխարհի ավարտին կդարածի մասին կներկայացնե ինչպիսի բաներ պիտի պատահին եւ ավարտի վերջավորության նախատասություն ունի գսե ով որ միջև վերջ համբեր է անե որ պիտի բրգվի ով է որ պիտի բրգվի սորամոր մարդը ոչ քաղաք գրավող մարդը ոչ ով որ համբերությամբ կսպասե, ով որ իր ոգին կզսպե, որպես այդ ոգին հանգարց, այսպես արդանավոր չարության հետևե չերթա, ավելի լավ է քան թե քաղաք գրավողը, որտեղ այսօր քաղաքը կգրավեն, վաղ այդ քաղաքը իմս չլար, որտեղ ես կմետնիմ ու մեկնիմ այս աշխարհեն, բայց երբ որ համբերությամբ սպասեցի, երբ որ զսպեցի, ես ինքս չարություն չնելեն, այն adեն ավելի երանելի կդառնա, որտեղ ինձ համար կսպասվի այդ երանության կյանքը, այդ հավիտենական կյանքը, եւ ի վերջո 33-րդ համարը ուկա եկսե, վիճակը ծոցը կծկվի, ինչ որ վիճակված, բայց անոր ամեն գարկատությունը Տիրոջմեն է։ Սիրեներ հետաքրքրական է այս վերջին նախատասությունը, որ ասկի առաջ մեկ այլ ուրիշ տարբերակումը մեզի ներկայացուց, որը սել ուզե միտք բանին այն է, թե ինչպիսի ծրագիրներ ալ ունենանք, ինչպիսի ծրագիրներ ալ հաջողցնենք եթե իմդի ունենանք, որ այդ բոլորի գարկատության ետին Տիրոջ ներկայությունը կա։ Եվ այս նախատասությունը մեզի վստահություն կուտա, հույս է վստահություն կուտա։ Թե ինչպիսին ալլան սիրեներ այսօրվան պայմանները, ինչպիսին ալլան այսօրվան վիճակը կացությունը, որքան ալ սարսափեցնող, որքան ալ աղութող սրսկող սպրող, մեկ համաճարակը չէ ուրիշ համաճարակ մգսկսի ուրիշ համաճարակինու մասին կխոսվի, մահերու մասին կխոսվին, թիվերու մասին կխոսվին, ինչպիսին ալլան այս բոլորը, մեկ բան որոշ է, որ այս ամեն բանի գարկատությունը Տիրոջմեն է, որ կնշանակի ամեն բանի ելին Աստված կա։ Եվ հետևաբար երբ որ մեր հույսը Աստծո վրա ենք դրած, մեր վստահությունը Աստծո վրա ենք դրած, մեր ամաբենը Աստված ինք է, մեր վեմը ինքն է, որ մենք պիտի վախնանք ենք։ Նույնիսկ մահվան շուտից օրի մեջ են բդվինք, չենք վախնար չարեն, որտեղ ինք մեզի հետ է։ Հետևաբար, ինչպես անցյալին դերը պատվիրեց, որ սերունդե սերունդ փոխանցեցեք, սերունդե սերունդ պատմեցեք, Աստծո կատարած զորակույն գործերու մասին, որոնք օրհներության արժանի, այսօր այդ պատմությունները պատմենք մեր երեխաներուն, քալիք սերունդին սիրեներ։ Հեքիաթ պատմության մասին չէ, այլ Աստծո կատարած զորակույն գործը մարդ արարած ինգած անգյալ մարդը ազատագրել, թուրս հանել, ցեխի, դիրմի, մեղքի, փոսեն, ստրգության այդ վիճակեն եւ անոր ազատություն։ Աստված մեզի ազատություն տվավ։ Ազատ չէինք, մեղքին ստրուգն էինք, մեզ ազատագրեց։ Իսկ այսօր 2020 թվական ու դակավին չսելու համար քալիք տարիները պիտի փորձե մարդը իր նման մարդը ստրկացնելու զգուշը լագայ բոլորին աղոթենք ինչպես Քրիստոս ինք հիշեցուց աղոթեցեք որովհետեւ այս օրերը կարճ լան եւ ահա ես շուտով կգամ բավարան ամենայնի Քրիստոս Աչքո հովանի լիցի վերամերի դվե եվի կիշերի, ինստիլի դանի կնալի ճանաբար իննչել եվի հարնել, զիմի երբեք սասանեցայց և ողոր միակո արարացոց և մեզ պազմամեղացս, ամեն։